Ասում է պազիկով ուժեղ պավորոտ տվի, դասը կնես տրուպի վրա ֆռած, ուզում էի թականես։ Արա, էս սպանում արա։ Բայց կարա էս էս դատարկ մնա։ Էն է թո մնա մեջ է։ Ոչ կապուտ կա, ոչ ռոզբիսյան։ Այսօրվա մեր հովանավորն է գունավոր թուղթը։ Գունավոր զուգարան թուղթը։ Մաքրում եք։ Բծերը չեն երևում։ Սարքում եք հակագունավոր։ Բազմակի օգտագործման։ Ուր է։ Եա։ Ես սկսես քթեից։ Տալիս տալիս, հա, ոնց է Միկոյի սենյակն, հա, պրոստը եկա։ Ուզում էր քներ, բայց եկա։ Հիմա ռեյք ենք մենք։ Հա։ Բարի կադրի մեջ խնչի այ անմակարդակ։ Թափել է ազգային ժողով կայանացրել եմ եւ Արա հասկացան, գանդիկի սիկտի արա։ Այս Android user-ներն է։ Դու հեռախոս։ Միկրովալով։ Դու ինձ անջատած, հա։ Հեռախոսս տուր մի հատ։ Մի հատ հեռախոսս տուր։ Ապա որ խնդրեմ ինձ ես միկրովալնովկով կնկարես։ Քանի րոպե դնեմ, միկրովալնովկի։ Մի 48 վայրկյան դիր, էլի լավ տակ։ Ախպեր 100 SV չէ մոշնես ծով։ East Coast։ Ապա մի շարժվ ես երացի նկա։ Հիմա մեջը ֆռում եք, չէ՞։ Ախպեր, ես դրել եմ 40 րոպե, տականած զենք կտամ։ Ասենք թաքել ախպեր։ Արա, բաց մի հատ էլ։ Հա, մի րոպե։ Ես Կարաս τρուսիկ տաս։ Հա, ես դուր թազա առել։ Սան են մեծերի պամպերսն եք։ Լսեց, ինձ էլ եկար, իմ պինգվինները փոխեմ։ Հա, ետքի ես ոտդ ոտիդ գցել։ Հարմար է։ Որ հարմարով ելնի։ Ինչ, պետք է պուրը թարս դնես սեղանին։ Չէ։ Ախպեր տղուն տենց է հարմար, տենց է թաքուն։ Հիմա քեզ է հարմար է, որ այդ կուրտկով ես նստել։ Էի, իմ Ինձ կուրտկի, вообще հարմար չի։ որ ես էս կուրտկով եմ նստել։ Մարշրուտն ու մեջ էլ։ Ու ոնց որ դեմն ես նստել, հա։ Արա գալուց են 200 դրամները գցեց են սեղանին, մագնիսի վրա։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք Instagram-ում կանք, կարաք հետևեք այդ էջին, որովհետև մենք մեր պոդկասթներից այնտեղ գցում ենք կարճ ռիլեր։ Դրանից բացի կա շատ կրեատիվ կոնտենտ, կարաք հետևեք, որ բաց չթողեք մեր թազա գալիք վիդեոները։ Իսկ մեր Telegram-ի մասին կխոսա իմ գործընկերը Արմեն։ Արմեն, դու ինձ լսում ես, Արմեն։ Այո, Արտաշ, այո, ես հիմա գտնվում եմ դեպքի վայրում, որտեղ նկարահանվում է Տարբերի 6-րդ թողարկումը։ Այստեղ ես ուզում եմ խոսել Telegram-ի մասին։ Ուզում եմ խոսամ։ Խոսա, լավ, ուզում ես խոսա։ Ուրեմն ունենք Telegram-ի channel մենք, որտեղ ունենք լիքը հետաքրքիր ապուշ կրուժոկներ, որտեղ որոնք ոչ միտեղ էլ չկան, մենակ Telegram-ում են։ So դուք կարաք գտնեմ մտնեք follow անեք, որ լիքը անմակարդակ դեպքություններ նայեք այնտեղ։ Այս չորսից մասնակցությամբ։ Կարաս հավել ես, որ նաև այնտեղ կա chat, որտեղ կարան անմիջական Հա, կստացի այնտեղ կա chat, որտեղ կարաք մեր հետ անմիջական շփվեք, ինչ որ բաներ առաջարկեք, չգիտեմ, մեր Full պտուկների Greg ջնջենք։ Հա, մեր պտուկների նկարները նայեք, չգիտեմ։ Որտեղ լիքը հետաքրքիր անիմաստ խզղն բաներ։ Որպեսզի չունենաք ժամանակի անմիջական կորուստ, կարաք բաժանորդագրվեք մեր Telegram-ի channel-ին, որտեղ Արմենը նայում է բոլոր պոռնոները, ջոգում է լավերը ու լինկերը դնում է այնտեղ։ Այ, Channel-ին։ Channel Channel, անը, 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 թե channel, Անել թե չանել։ անը, թե channel։ Կարաս չանալ պոռնոներին, չանալ։ Իսկ Հարութ, դու խոսա։ Այ, արա։ Եթե այս ամեն ինչից զզվել ես, գոնե ուզում ես նենց անես դեմքներս չտենաս, Yandex Music-ում եկանք, կարաս մտնես, այնտեղ գոնե ձեններս կլսես մենակ։ Ու կարամ հավելեմ, որ մենք այս բոլոր թվարկածներից բացի կանք նաև Patreon-ում, որտեղ կարող եք բաժանորդագրվել յուրահատուկ կոնտենտ նայելու համար։ Այս Ու նաև այնտեղ կտենաք Սեյրանի նորմալ պրիչոսկով, էս ինչ վիճակ է։ Հիմա այդ ինչ անում։ Վարսավիրս Վենեցիայում կայֆատների մեջ է։ Վարսավիրը քանաքեռի քամին է։ Պրոստը այսօր։ Ապա վարսավիրը ինչ է։ Արա դե։ Դու դրանից չունես։ Ես դրանից չունեմ։ Վերադառնանք բուն թեմային։ Այո։ Ու ուզում եմ այսօր խոսանք հայկական քեֆերի ու այն հին ավանդական քեֆերի մասին, հետաքրքիր է։ Ու նոր ավանդական քեֆերի։ Նորին հələ կանդրադառնանք, նորը հայ կա։ Հնից գանք դեպի նոր, էլի։ Հա։ Բայց ինչքան հնից եք պատկերցնում խոսքը։ Մեր թվարկությունից առաջ, էս կուրտկիդ պես, էլի։ Հա։ Вообще լուքիդ պես։ Չէ, եկեք շատ հեռու չետանք, տենց 80-ականից հետ չետանք, էլի։ Հա, էլի կուրտկից պես։ 80-ականը, 80-ականը 150 տարի առաջ չէ։ Չէ, լավ, ուրեմն 90-ական, երբ որ Հայաստանը կա արդեն որպես Այսինքն 30 տարի առաջ։ Սաղս էլ տենց 2000-ականների ծնունդ ենք, գիտենք էդի բոլորս է, բայց ում ա բախտ վիճակվե, ինչքանով էլ էդի բախտ չի ալի։ Մաքսիմալ տենց 90-ականներին մոտիկ քեֆ լինի իր կյանքում։ Ну, մի քիչ գիտակից շրջանում են, բայց 4 տարեկանում չէ։ Вообще ես ու դու օգոստոսի սկիզբ էինք։ Առաջարկին ուժեղ է։ Էդի կարանք համարենք։ Էդի, չէ, ասեցինք, չէ, 80-ականներ չենք խոսում։ Ավելի թազա։ Մեր բակը կինոն տեսել եք, չէ, Սաղաթեն, որ մեջը Ես չեմ տեսել։ Ոչինչ։ Я ворона, ворона։ Ապրես, որ հարսանիք են անում հայաթում, ու ինձ թվում է 90-ականների քեֆերի մեծամասնությունը 90%-ը դրա կարիք է եղել։ Հարևաններով, բարեկամներով եւ այլն հավաքվել են, ինչ որ հայաթ կամ դաչի հայաթ, տենց նման տեղ։ Ա եղել միտքը, որ թե ամառը եղել պալատկա չեն արել, ձմեռը եղել պալատկա են արել, դրա մեջ սկսել են պարել, երգել, ով երգել գիտեր երգել ա, ով նվագել գիտեր նվագել ա։ Ով չգիտեր բոբիկ պարել ա։ Ով սոված է էլ է շատ բոց։ Այնտեղ են նվերների պահերն ա պես են բոց եղել, որ ով ինչ բերել ա, պարասնելով տվել ա խոսքի, չգիտեմ։ Ու հայտարարել են, չէ՞։ Հա, Զրոյից։ Չեմ հիշում Բալիում ա, թե ինչ որ հարավ-ամերիկյան երկիր ա, չեմ հիշում կոնկրետ որտեղ, բայց ինչ որ տենց ազգ կա, որտեղ մահը ծնունդի պես կամ հարսանիքի պես նշում են ուրախ։ Այսինքն ինչ որ հավատացյալ ազգ ա լինելու ինձ թվում է։ Չէ, Ահա, ես իմ, ապա դրանք արդեն հա, ավելի շատ տենց վայրիոց ցեղ ա, բայց իմ հիշելով ոնց որ Բալիի ինչ որ ցեղ ա ինքը, вообще տենց կան պահեն 40 տարի հնդեսեն հետո։ Հետո չորցնեն տսեն։ Կամ տս։ Ես էդի մենակ կարամ դրա հետ կապեմ։ Գիտես ինչ, տիպը գնացիր, բան, տենց Պրծար դարդեր։ Անդեից անդե գնացիր էլի այդ ամենը։ Ինչ խի մեռելա դզեց, հա։ Ոյ դզեց, դզեց։ Դե նայած, մի մարդ կա մեռնում է, ուրախանում են։ Դե հա, խոսքի 99 տարեկան տատին, որ հոգիդ ուտում ա սա, որը մեռնում ա։ Շատ ռեալ բան ես ասում։ Տես գնալուց խոսքի այդ առաջի երկու րոպեն ա, ջոգիր, վայ գնաց, ոյ դզեց, դզեց, գնաց այդ վիճակն ա։ Առաջին երկու բաժակին վայ գնալ։ Չորթից հետո այո, բան։ Տատի։ Լսի, բայց իրականում այդ մասով ոնց որ քեֆերից սահուն անցում արենք պանիխիդաների, Դե բայց քեֆ այդ ա, մասով մի հատ բան ասեմ, Հայաստանի տարբեր մարզում քանի որ տարբեր ադատներ կա, կան տեղանքներ, որտեղ որ առաջի 3 բաժակն է որ չեն չխկցնում։ Հա։ Ու տես ցավակցության կենաց են խմում։ Դրանից հետո գնում է Ջրվում ա տաշի։ սաղ։ Ճիշտ եմ հասկանում, են որ մատերով են Հա, այն որ Այս այս սենց են այս չխկում, սենց էլի, հա։ Այդպես խոսքի առաջի 3 բաժակն է։ Ես մի անգամ տենց բախտ վիճակվեց կամ չվիճակվեց, տենց ներկա գտնվեցի, չորրորդ բաժակին ձեռս սենց բերի ու ցավաց, ու սենց ասին տղա ջան, ես ինչ ես անում։ Գիտես միտքը որն ա, որ ոչ թե ախպեր այդ պահին պետք չի չխկց, պետք չի սենց անել չխկցնա, այլ ախպեր всё պրծավ այդ թեման։ Հիմա ուրախ Անցա, Հա, հա, իրենք հիմա լավ անցավ, լավ всё։ կենաց էին ասում ջոգի։ Հիմա այս փոքր տղու ծնունդն ա, գնաց։ Հա, նայ, տղեքի կենաց էին խմում այդ մարդու։ Մինչև ժամը 9 պանիխիդան 9-ից հետո ծնունդ ենք։ Այդ մարդու տղեքի կենաց էին DJ-ա խմում, որ գալու սարի party պես ա տղեկ սկսում։ ունեն։ Ու ջին տոնիկ էին խմում։ Ուզում եմ այն քեֆերից խոսամ, որ արդեն մեզնից սկսվել է, էլի, այն որ մենք արդեն ներկա ենք եղել, մի քիչ ժամանակները փոխվել է, մենք ինչ-որ չափով մասնակցում ենք, հետո արդեն կազմակերպում էլ էինք։ Դե օրինակ, երբ որ մենք երեխա էինք, այդ վաղ հələ տես այդ հետսովետական մնացած այդ քեֆերի բաները կար, Հա, չգիտեմ։ Հա, բայց մանրից փոխվում էր։ Հա։ Հիշում եք Դե այդ պահը։ ապա շատ բան է փոխվել մեր կյանքի ընթացքում, էլ։ Հա, Այս մեր շրջանը սերունդը շատ տենց էվոլյուցիա ա ապրել, շատ բաներ ենք տեսել։ Հիշում եք այդ ինչ որ տենց հավաքույթ էր ինքը ավելի շատ քեֆ չէր, էլի, որ ինչ որ բարեկամի տան էինք հավաքվում, չգիտեմ։ Նու կարելի ասել քեֆ, խոսքի, չգիտեմ, հորքուրի տղու ծնունդն է, օրինակ, գնում էիր տենց ինչ որ լիքը խառը ժողովուրդ, տենց խառը վիճակ, ու դու պուճուր երեխա էիր, խոսքի մի 6 տարեկան, կեսից զայոբ էիր լրնում, ինչ որ ծուռ դիվանի վրա սենց քնում էիր։ Հա, հա, հա։ Ծուռ դիվանի չէ, երկու հատ Չգիտեմ, կրեսլո էին աթոռը կպցնում մեռած իրար, քնում էին, հա։ ու դու դրա մեջ քնում էիր, հա։ Արա Դե կամերա դա ինչ վերջում անունն է։ Վերջում գնալուց քեզ հանում են, տենց կիսաքնած, բան, տենց Կամ ասում են, պապան «Ախ, խոսքի Չէ, դե գալում հանում, է։ հա, դա Որ ավտոյի մեջ էլ ես քնում, չէ՞, մինչև հասնելը։ Այտենց բանն է, այդ հիշողությունը, որ առանձին սեղան էին դնում, բան, ժուրնալի Երեխեքի սեղանին, համար, հա, հա։ արա, այդ էլ է կայֆ։ Ու միշտ մի հատ ինչ որ մի հոգի տենց հանատաբար ավելի մեծ կար, Հա, որ տեղ չէր անում մեծերի սեղանին, բերում էին այդտեղ, ասում էին՝ «Համի դե երեխին կնայ», բա։ Ինչ-որ տենց փախած հարևան։ Կամ այն վատ հոպար է, որ երեխեքից մեկը չի ուզում պարի, տենց քաշ տալով տանում, ասում՝ «Նայ, նայ, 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 նայ», Հա, սենց։ բանացնում Դե է։ մեր դեպքում ավելի շատ երևի կանայք, չգիտեմ, ինձ ավելի շատ տատիներն էին տենց։ Ապա մի րոպե, պանիխիդայի ժամանակ որ դե եք պարել։ Երրորդ որ բաժին։ Հա, ջին տոնիկով, էլի։ Այո։ Բայց այդ դրան ինչը հաջորդեց, այն որ արդեն մի քիչ ռեստորանները մոդա են, է։ Ոչ թե մեր իմացած ռեստորանները, այլ այն թունդ խոսքեն ջրվեժի Հա։ Լավ, հələ իններորդ պատկին, որ ռեստորան կա, է, այդպես։ մի հատ ժամանակային շատ անցում չանես, մի հատ նոստալգիա եմ ուզում ասեմ։ Դենեմ ձեր մոտ էտիկա թե չէ։ Սենց մոմ կար է ծաղիկի նման, երեխեքի ծնունդին էին դնում։ Այո։ Սենց մի հատ բանով վառում էին, սենց մի երկու վայրկյան վառում էր, կես բացվում էր, Հա, ու կա։ սենց երգում էր, ինչ Հա, որ Հիշեցի, երգ էր, հա, հա, սենց հա, հա։ Ռոզ մի աղջկական մոմ էր, բայց Չես կապչում հա, մի աղջիկ տղա, սաղի ծնունդին հա, էր մոմը վառում։ Ապա հիմիկվա երեխեքին ցույց տաս, սենց վաու, էս ինչ է, բան, բայց մեր մանկության վաղ, այն որ մի 8 Սովորական տարի բան է։ նույն այդ մոմից Մեր մանկության վաղ դե մամ լավ էլի ամենական կլինի էսի մի։ Հա, ու Շատ շատ կայֆ վատ բաներ ձեն ա։ էր գալիս։ Երբեք չեմ Ու բացվում էր ու սկսում Բայց էր այդ վաղտա պռալ։ բոմբ էր ինքը, հա։ Որ տեխնոլոգիա, Տեխնոլոգիա։ տեխնոլոգիա։ Այ չէ դեն է։ Այդպես բաներ։ Գնամ ճարեմ։ Բրծավ Ես նոստալգիա։ Եթե դուք ունեցել եք ձեր ծնունդին այդպես մոմ, կոմենտներում ակտիվ եղեք։ Կոմերում ակտիվ եղեք, ժողս։ Դրան հաջորդեց այդ քեֆերին հաջորդեց այն, որ արդեն սկսում էին ինչ-որ տենց հիմիկվա ստանդարտներով դյոշ ռեստորաններում քեֆերը անել։ Բայց մեզ չի էդի տենց շատ Խոսքի հին բան խնձորն ես ասում։ Շատ հին բան չես ասում դու։ Էդի Դե մարդիկ հա, կան մինչև հիմա Մինչև հիմա էլ օգոստոսին։ անում են։ Հա, օգոստոսի 46-ն էր, երբ Հա, բայց բանակի քեֆ ենք հեսա։ Հա, հա, խծի։ Հա։ Հա։ Դե էդի այդքան է էդ իմացած թունդը չի։ Ես ավելի շատ ուզում քննարկենք այն հարսանիքների կերպարներին է, այն որ կան մարդիկ, ովքեր չգիտեմ ոնց են այդ դերաբաշխումը անում, Բայց բայց կա, միշտ կա։ կան են, որ միշտ իրենք Հարսը, փեսը։ Արա չէ, դեպի Հարսի մերն ու հերը։ Ես չէ, Նայած, չէ, ասի, չգիտեմ, այնտեղ ինչ որ հոպար, որը բեսամп վատ է պարում, բայց իրա Շաբաթից շուտ միշտ ուրբաթ բան, չգիտեմ։ Իրա ջոգելով տենց սիմպոն է ինքը զալիս, թռնում այս բաները անում։ Արա, ինչ որ Կստացի Այդ հոպարներ հիմնականում միշտ Ես լեզգիկա էս են պարում, վերջերս հարսանիք էի, չէ։ Լեզգիկա չեն Հա, պարում այդ հոպ։ Հոп ռեսկի պպզում էր նոմա բա։ Նայում ես խոսքի կարող վերջի պպզել էլ իր կյանքում հա, հա, հա։ պպզում էր Այն որ ասում են տղամարդի կապիկից Տես սեղանի տես մեկը կար նստած հիշում ես։ Արա, արեն, արա ինչ հիշած լինի, արա, արա ով էր էդի։ Այն խլուրդը ով էր արա, չգիտեմ, էդ չէր արա։ Այն որ ասում են տղամարդի կապիկից մի քիչ պտիսում լինի, այդ տենց կերպար ա։ Այդ հոպարը։ Ու բանը էս վերջերս մի հատ հարսանիք էի, որի ժամանակ այդ որ ասում ես նվերները հայտարարում էին, այդ հոպարի նվերը հայտարարեցին, փեսու հոպարներ ու Դուբայի տոմսեր էր նվիրում ու ինքը գիտեք ոնց սենց ճողոպրեց բեմ, բեմ չէ էլի, այդ տարածք լավ սենց թռավ հեռվից, սենց Տարզանի նման ջոգի, սենց թռավ ոտերը սենց հասավ դոշերի մոտ, սենց պարելով սենց եկավ այդ ծրարը տվեց, բան, որ սենց Եղքեր։ Խնդամ թե լացեմ ջոգի։ Ոսկի իմ հարսանիքին մեկը տես բան ա։ Սեմ կացուս տա։ Իմ հարսանիքին մեկը Դուբայի տոմսեր նվեր տա։ Տղեկ նկատի ունեցեք էդ։ Հոպար вообще բեսան Չնայած- բան ես անում, բայց որ Դուբայի տոմսեր նվիրում քո ցավը։ Հա, հա։ Հա, բայց թեման Դուբայի տոմսեր, էդի չէ պարում է, точно։ Չէ, հայտարարելը, որ էդի խոսքի տենց Իրենք Չարբախի Օ, տոմս էին Չէ, ուզում։ ասածս այդ կերպարն էր, որ խոսքի ատե вообще այտենց արտահայտիչ է այդ կերպարը, բայց խոսքի այդ պարող հոպարը ամենտեղ կա։ Կա դրա էգ վերսիան։ Ձվերը կտրած հոպար։ ինչ բարակ ձև։ Տրանս հոպար։ Թայլանդից ժամանած մեր բարեկամները։ Դու ասում ես անունդ ինչ է, ասում է Ձյաննա։ Ձյաննա։ Ռեալ ա։ Ձյաննա։ Ռեալ ա, Ձյաննա։ Չէ, չէ, ռեալ, ռեալ ա։ Ամիգո։ Մարկո։ Մարկո։ Անունս Կարեն է, բայց Կարրա քո համար։ Հայ, ինչ է ասում, կա դրա էկ վերսիա։ Կախ։ Ով ասես չաղ, կախ, Այ որ ասես կարող ես ճպճպ անել իմ ամենասիրած ծոցիկն է։ գլը գլը գլը։ Ես գալի լեզվով սլում։ Այդ արդեն դու գիտես ինչով ինչ ես անում, բայց կարաս սովորաբար ամեն ինչ ըստ նպատակի օգտագործել։ Դե իմ համար նպատակը է դա։ Լավ։ Կախից Շատ էինք խոսում։ նպատակասլացնես։ Կախից էինք խոսում։ Նպատակասլաց։ Խոսում ենք Մորքուրի կախերից էինք խոսում։ Մորքուրի կախվածներից ենք խոսում։ Պարոն քսելով Ու ինքը միշտ ինչ որ մի Ջան։ բան։ Էբա մի հատ էլ դուռը բաց։ Հա, ու այդ մորքուրները ասես միշտ ինչ որ շատ չաղ են, շատ յարգիշոր են հագնում։ Կոլոտ։ Ու այս էս Կոլոտ։ Էդի հետ։ Ու միշտ պարում են կոշիկները հանած ու իրենց հագը միշտ սև կալգոտկա է։ Իրենց հագը միշտ նասկի չկա, որ եկնից քաքի հոտ է։ Սև կալգոտկա, բայց մեկը հոտը գալիս։ Դե նասկի չի։ Այդ կերպարները խիստ շատ բան են, իր պահպանվել է մինչև այսօր։ Ես մի հատ համեմատություն կարամ։ Ну, համեմատություն չէ, սենց բան մտածեցի ասեմ, բայց մի քիչ հիմա կասես թեմայից շատ ես սենց շուտ ես փոխում թեման։ Այդ մորքուրները զգացել եք, որ իրանց ուրիշ ձև են լրիվ պահում գենդեր պարտիների։ Դե էդի ու էդի բան է։ Արա ես երբեք գենդեր party չեմ եղել։ Ես էլ չեմ եղել։ Այդ նշանակում է մենք շրջապատված ենք նորմալ մարդկանցով։ Ես մի անգամ տեսել եմ, որ անում են։ Ու իրար Հա, հետ ենք տեսել եմ։ տեսել։ Իրար հետ ենք տեսել։ Հա։ Հա, հա, այն ազատի Էդի ջրամբար։ ինչ էր հորս Ապե, ահա որ է էդի։ Դուք ընդ էիք այդ Մենք ժամանակ։ ընդ էինք։ Հա, գնացել ենք վրանները խփել ենք։ Մենք եկան ախպեր Հա, ավտոբուսներով։ քեմփինգի, մեկ Հա։ էլ ավտոբուսով, սա դեկորացիա է բերել։ Ու ջոգի սա գիտեն։ Այդ վաղ հələ մոդա չէր բանը, տես ազատի ջրամբարը ներկել է, բան, ներք չեն շփոթ։ Ապա խոսքի սա գիտեին ջոգի, երևում է որ այն որ իրանք հատուկ Հա, կազմակերպված խոսքի ամեն դեկորացիա դետալը full պատրաստ ռոզվի է, էր։ հա։ Ասում եթե դուք եք ազատի ջրամբարում գենդեր party անող եղել, ու հիմա տղա է ծնվել, քոմերում կարակ գրեք, մենք ձեզ հյուր ենք կանչում մեր ոդքասթին։ Ես գիտեք Խոնյա է։ ինչ եմ հիշում բանից, այդ հին ռեստորանային հարսանիքներից, առիթներից, այն վերջում ուտելիք հավքողները արա։ Արա այդ օրը խոսքի դրանց տունը քեֆ է ջոգի։ Արա ինչ Երկրորդ։ энտուզիազմով են հավքում այդ ուտելիքը, որ մի քանի օր party է իրանց տունը, Բայց տիպը հյուրերից, Չէ, արա, այդ Մնացածը։ առիթի մնացած ուտելիքները դե առիթի տերն են դե հավքում։ այդ եմ ասում, այդ ինչքան են, որ արա սրանց չթողենք բան, սենց Նայ, այն ժամանակ եթե դու հավքում էին որ տանին, հիմա դու ավելի ցիվիլ է ջոգի, խոսքի ռեստորանը առաջարկում է, ուզում եք դնեմ տանեք։ Աբեզ սաղ չի դնում։ Մեկը գնում կայնում են գլխին, որ սաղ դնի։ Դե Լավ, հիմա մի հատ հարց եմ ուզում տամ։ Այս հարցը իրականում բացի հաղորդումից դուրս կամերաներից են կողմ իրար չենք է տվել։ Ամեն մեկը։ Հարցը թե ոչ։ Չէ, այնի տվել ենք։ Բայց հարցը ով ինչ առիթ, ով Տվել ենք։ ով ինչ ձևի առիթները սիրում է։ Բայց ես մաքսիմալ չեմ սիրում ոչ մի առիթ։ Ես այն մարդն եմ, որ հարսանիք չեմ անի։ Դա քո պրոբլեմն է։ Դու այն մարդն ես, որ չես պսակվի։ Չէ, կպսակվում, բայց հարսանիք չեմ անի, որովհետև ես Вообще։ լրիվ անիմաստ եմ գտնում այդքան փող ու էներգիա ծախսել մի օրվա համար, Հա։ որովհետև ռեալ կարելի է այդ ավելի ռազումնի այդ ամեն ինչը կազմակերպել, ավելի հետաքրքիր, ավելի ռոմանտիկ։ Հա, կներես, բայց ես համամիտ եմ Դե չգիտեմ, ես կես տենց եմ ասացի մտածում։ թե դից մենակ, որովհետև ինչ պարտադիր է 545 հոգի հավաքես կամ 669 Նեղ կրուգ օրինակի կարաս համար։ Հա, հավաքես Դե խոսքի Արտաշին մենակ ու եթե կիրարես բալի, ասենք։ Առանց հարցի երկուսով։ Գոմիկը դու ես։ Ասենք չի ինչ որ մասսա հավաքես։ Գոմիկը դու ես։ Ամեն դեպքում էդի հեչ։ Կորկին նայ։ Ես եմ ասում։ Արա Նկատի նկատի գոմիկը։ Ես ու Սեանը ոնց հարսանիք արինք Եգիպտոսում ոտի վրա։ Հա, Նույն ձև։ հարսանիք լեռներում է։ Այդ հարսանիքին կար քանի 10 հոգի կար սա իրոք։ 6 հոգով ենք։ Հա, հենակ, գիտես լավ անցավ։ Չէ, խոսքի ապա այդ Օրգան Հələ հարսանիք։ հələ հələ մի վարկյան, մի վարկյան կներեք։ Օրինակ այդ հարսանիքների վրայով իմ մոտ ծայրահեղ ուրիշ ձև է, вообще չեմ կիսում ձեր կարծիքը։ Ես սիրում եմ հենց այն մեծ հարսանիք ու եթե հնարավորություն լինի, կուզենամ տենց հայկական մեծ հարսանիք, դաժե այն տնից տուն գնալ, դհոլ, զուռնա, զուտ շատ հավես է։ Իսկ Նո, այդ ես չեմ սիրում։ Ես Աշոտ Հարութ հետ եմ համաձայն։ Այնտեղ բա խոսքի տես մի 4 հոգի տաշի գոռացող մորքուր չլինի, տես մի հատ հարսի հայաթը մեզ ցույց տանք։ Տես հարևանները կախվեն նայեն։ Ախպերս մի հատ էլ գնել։ Արա չէ, նեղ կրուգով ախպեր ցիվիլ հարսանիք, չէ՞։ Որ մարդը իր արածից գոհ է։ Էդի իմ զապաս վարիանտն է, եթե հարսը կամ հարսի տնեցիկ չհամաձայնվեն դրան։ Դե էդի լոգիչնի է։ Իմ մոտ հակառակն է, իմ մոտ էլ է էդի զապաս վարիանտ, բայց եթե չկանան ֆինանսապես այն մեծը կազմակերպել, Մի իմաստը ապե։ Հա, իմաստը։ Արա կայֆ է, Ֆինանս կայֆ է։ ցբխել ապե մի Կայֆ օրվա։ է։ Արա ի՞նչն է կայֆ։ Սերյան, մի հատ բան ասեմ, այդ 545 հոգին որ հավաքվում է, նախ էդի ինձ գիտես ինչն է հիշացնում, այն նույն հարսանիքի թեման դառնում է նոր տարուն, հիշում ես որ խոսում էինք, որ եկել է մեր տուն, մենք է պիտի եթանք։ Գնացել եմ իրա, կանչել է ինձ իր հարսանիքին, ես է պիտի կանչեմ։ Այ տենց բաներն ա դեռ շատ աշխատում, չէ՞, տենց բաները մեկը աշխատում Իրանք է։ ոնց կնային հյուրերը։ Այդ ինձ այդքան չի քորում։ Չէ, դե կքորի, կքորի, Ինչ դե որ ինքը գտականակ է ապահովում զուտ, էլի։ Ես պրոստը սիրում եմ որ տենց շատ մեծ ալնում է հայկական տաշի-տուշի վիճակները։ Դաժե այս վերջում որ Եվրոպայում տենց տրենդ է դառել, մարդիկ իրենց հարսանիքի տոմսերը ծախում են անծախներին, դաժե այդ է ինձ դզում։ Էդի ուրիշ թեմա է արդեն։ Այ դրան ես ոսկի գիտես ինչքանով եմ համամիտ, որ ծախսերդ կհանի, ուրիշ սենց մի թազա կուլտուրա կմտնի մեր երկիր, խոսքի, եթե կարա ստեպ գա էդի։ Բայց այդ մեծ Օրինակ դուք հարսանիքները եթե շատ տենց ծեծված է։ առիթի։ Ինձ թվում է, եթե իմանայի, ասեն, գիտես ոնց, ճիշտ ասած 100%-անոց չգիտեմ, եթե գրածը ով է, ինչ ձևի մարդիկ են ընդհանրապես ամուսնանում, չգիտեմ, Մի քիչ գեյերի անոնս էլի հարսանիք է, հարսանիքի։ էլի։ Չէ, Հա, արա ինչ որ նատուրալ հարսանիք է, Նատուրալ հարսանիք է, խոսքի։ Ուզում ասեմ մի քանի տվյալ էլ եթե կա Հա, դրա վրա, Ոնց ասի, եթե տենց վառը քյարթու դեմքեր չեն, ախի չեն։ Իսկ այս կոժնկիս նման Իսկ մարդիկ կոժնկիս չեն, էլի։ առողջքեն ունես։ Իսկ բա իսկ եթե իսկ բացի բաներ ունեմ, կենք Սրուզի դե։ Հակի գնա գերի հարսանիք։ Իսկ բացի հարսանիքից, ընդհանուր քեֆ, նո հարսանիքը խոսեցինք, հասկացանք, ընդհանուր քեֆը ոնց եք ձեր համար իդեալական քեֆը պատկերացնում։ Մարդ գիտեմ, որ ասում է, ախպեր, ես տունն եմ պես եմ սիրում, որ այդ չորս Օրինակ, պատի մեջ իմ ընտանիքով, Ես իմ ծնունդը անում եմ միշտ տանը, դե գիտեի։ բացի ընկերական Փող շրջա։ չունենք։ Չէ, բա խույնյա, բացի Հարցը տվի, ընկերական որ դու տենց պատասխան։ Բացի ընկերական շրջապատից, ես այդ օրը սիրում եմ, որ մեր տուն գան իմ հարազատ մարդիկ, ով կոպիտ ասած ինձ մեծացրել են, չգիտեմ, պապայի Ես մոտ ընկերն է խոսքի- գալի խոսքի, չգիտեմ, որ ում տարին մի անգամ եմ տենում, էլի կոպիտ ասած, այդ ժողովուրդով հավաքվում ենք, տենց Ինչ մենք չգանք։ մի 10 Էլ դե չէ, Ոնց ասած տարի չենք եկել։ հաց դրի քաղաքի ջեբետս չեկեք։ Մոռացել ենք ասում։ Գիտեմ, գիտեմ։ Ասենք միջ Որտեղ վախցած է, գալիս է խմում քաղաքի մեջ ա։ Աչքը վախցած է։ Մենակ Դու լեք աչքս հակ մեջ չէ, է, երես էլ ա վախցած։ Ինքը լեք հակ մեջ ուներ, ես նրան ես խմելու եմ։ Նե, հիմա որ ասում ես քեֆ, ես քեֆի մեջ կարամ փաթևորել, ոսկի չգիտեմ, փարթիները եւ այլն։ Էլ հա, էդ էլ լավ, էդ էլ լավ։ Բայց ոսկի այն որ ես դու որոշում ենք գնենք խինկալի ուտելու, տենց հարութին էլ ենք վերցում, այս մեկին, այն մեկին, դա քեֆ չի դառնում, լգի, դա դառնում է Հաց ուտել, նստել մի հատ, նստենք։ Նստենք։ Դե հիմա թե ով Էս ինչի վրա տենց է, գծված հա, է, այս պատկաստը տենց գծված։ Հա, էլի, նստենք, հա։ խոսանք։ Այդպես նստած էինք պատահական։ Մի կանենք նստենք նույն վրա, խինկալի ուտենք, ոչ մեկ մեզ չնկարեր, քաղաքի տեղ չդներ։ Ոնց էր։ Ոնց Էդի հատուկ աս։ Ես դրան մի քիչ կավելացնեի, գիտես ինչը, այդ քո ասածի միտքը սենց կվեկալեմ, հիմա կավելացնեմ են, որ էդի լինի ինչ որ հասարակ առիթի հետ կապված։ Օրինակ դու ուզենաս, որ այտենց մտքիդ լինի այս երկու օրը խմենք, որ այսի ասեմ, ասենք այսօր Երևանի տոնն է, բա չխմենք, խոսքի տենց Հա, տենց փախած հավայի ինչ որ առիթ հա, կփոխի։ ինչ որ մի բան պատճառ ստեղծել է, էդի է ինձ դες։ Որ գիտես ինչ, ոչ թե պրոստը ելնենք խմենք, ախպեր խմենք, Դե Երևանի Չէ, Երևանը ինչ որ չէ, երեկ, երեկ խմենք, Երեկ սերիալ չէ։ հələ բեր։ Արա, երեկ չէ։ Երեկ չի, արա, այսօր է։ Այսօր է։ Այսօր չի, արա։ Բա Вообще ըստ Ես ըստ իմ ամսաթվի վաղն է, Հա, բայց ըստ մեր այս ոդքասթը տեղադրելու մի քանի շաբաթ առաջ։ Դե ուրեմն կապ չունի, Այս խմենք։ Skype-ի բանի են անգամ տես բորժեցին, անգամ ուշ տեղադրինք։ Այսօր աթոռի միջազգային օրն է։ Հա, խոսքի եթե ուզում ես, Գելենք զանգենք Լեռնային։ Ում։ Նստողների։ Իսկ ուզեք այս 4-ով մի օր այդ հանգի գենդեր փարթի։ Ինձ թվում է Հա, բայց այն հեռու հնդկական, բայց այն հնդկական գենդեր փարթիի նման է, որ չորս տղա են կանգնած, մի աղջիկ, ամեն մեկը տարբեր գույնի մայկով, Հա։ ու տորթը կտրում են, մեջը ինչ գույնի եղավ, ուրեմն էդի է հերը։ ու տենց այն որ տորթը մեջ այդ գույնն է, այն տղեն տխրում է, այն մնացածը ուրախանում է։ Դե դա որ Չեք տեսել էդի։ Չեմ տեսել։ Ես տեսել եմ ուրիշ, այն որ տենց բան է, պետք է փուչիկ գմբսնեն մեջից կամ կարմիր դուզ գա, կամ Գեմառո։ Այն վառածի քուչիկներ, է, ձեռի վրա։ Արա, բայց դա լավ իդեա է, ապա։ Ձեռը վառես, ջոգի կապուտ ներկես, Քուչիկ, դա։ իմանաս տղա է, կապուտ ներկես, վառես, գնուստես, կապուտ Ես առաջարկում եմ տենց ընկերներից այդ մեկին բանը, ֆուլ ներկ ուտի, այդ օրը քակի, եթե կապուտ քակի։ Հա, Եթե կապուտ քակեց, ուրեմն քակլանը դժվար է երեխա ունենալ։ Պես տալկը պետք է քակի։ Հա։ Ու ներկը մնա վրան։ Սպիտակ տրոսիկը, որ այդ հետքը նայենք, որ մեծ տակ պահենք, նայենք։ Այդ դու արդեն կարմիր խնձոր ես։ Ինչ էիր ասում, ասա լավ, հա։ Հա, այն որ Խնձոր քուչիկը փարթի է դա։ Արա դե։ Մի րոպե, բայց այդ հարց, կարմիր խնձորը խնձորնացում են անում։ Ում կարմիր խնձոր։ Вообще փեսուտն են անում։ Խնձորնացում։ Բայց խնձորնացում ամենը։ Հա, այդ որ փուչիկ պիտի գմբստեն խոսքի լինի կամ կապուտ կամ կարմիր կամ ռոզվի, որ իմանան տղա թե աղջիկ։ Ինչ գույնավոր Կարմիր։ Կարմիր։ Կարմիր կամ կապուտ կամ ռոզվի։ Կամ ծիրանագույն։ Էվան խնդալ ջոգի։ Այդ որ փուչիկ պիտի գմբստեն դնան ռոզվի։ Արա նորից եմ ասում կադրի համար, արա բռնասարի կարա։ Արա բանը դիսկը լրվել է քարի վրա։ Այդ որ ու ձեռս նույն սաղ նույնը անում է։ Այդ որ փուչիկ։ Այդ որ փուչիկ։ Փտլիկ է, փտլիկ է։ Բայց հարբետք կտաս։ Էվա, Սիուն եմ, սիուն եմ։ Լավ, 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 սիուն եմ։ Արի, արի առաջ։ Մեկ էլ նորմալ է, արի դու։ Ախպերս քարտով։ Մի հատ սրբի։ Այն մամաներ կան, է, Մի հատ սրբի նայ, Այդ երեխու քիթը պետք է սրբեն, սենց բռնում, սենց պոկում են։ Դառնում դա ասում տարեկան մարդու քիթ։ Հելենա Արա։ տղա էր թե աղջիկ։ Անունը կարմիր խնձորը։ Կույսը։ Դեմքս կույս է։ Կարելի է AI-ին հարցնել ինչա ինքը մտածում քեֆերի մասին, հայկական ադատումա։ Առաջարկում եմ Ես մյուս քեֆերի ոդքասթին- մասին մտածում Առաջարկում եմ եմ, մյուս ոդքասթին ChatGPT-ին մեր հյուրը լինի։ Այստեղ մի հատ դնենք, Ռոբոտիկ, իր չէ՞։ հետ է խոսենք։ Կարող ենք, հա։ Ես համաձայն եմ, Լավ հետաքրքիր բան ես գաղափար էր։ փակում, հա։ Հա, Պոլիփեդը տարին մեկ էլ է կրել։ Ուրեմն մյուս թեման վերցնում ենք ժամանակակից տեխնոլոգիաները։ Լավ։ AI-ը, Հա, AI։ AI-ը ոդքասթի հյուր։ Չաթը, չաթը մեզ հյուր։ Լավ կլինի։ Սենց կնստեմ կլսեմ։ Հա, չաթս։ Չաթը։ Ինքը կասի միսս։ Այդ գենդեր փարթիների հետ կապված իրականում ահավոր cringe ա ուզում եմ ասեմ։ Չգիտեմ դուք ոնց եք նայում, բայց իմ համար կատաստրոֆա է դա։ Ասեմ ավելին մենք դատապարտում ենք։ Քննադատում ենք մենք Եկեք դատապարտում։ սաղի պուպուլները կտրենք ալդե։ Սա ռոզվելի։ Հիշենք վերջին դեպքերեն։ Ազատի ջրամբարի։ Դեպքերը Ազատի ջրամբարը հələ լավ էր, չէ՞, որտեղ եկան պրոստը ռոզվի փուչիկներով, էշեշնը կարմին թողին գնացին։ Շաքի Շաքի ջրվեժի ջրվեժը։ պղծությունը։ Չեմ Հա, ուզում ավելի ահավոր պիղծ է գտնվեմ ու իրենց ուրիշ բառերով դիմեմ, բայց Պիղծ ոսկի է։ էդի օքեյ չէր ջոկի։ Հա, էլի համտաբար այն նույն տորտ կտրելու ու բանի մեջ կարամ ասեմ, որ հա կրեատիվ բան էին մտածել, բայց դրան ավելի ճիշտ լուծումներ կար։ Խոսքի Տենց կրեատիվ է։ Հա, հա, Ինքը ներես իհարկե։ Ասացս ինչա, կարային խոսքի ուրիշ լուծում տային, լուսավորությամբ այդ ամեն ինչան էին կամ, չգիտեմ, տենց փող ունեին, տենց պլոճիկով էին, թող եթե, չգիտեմ, այդ օրը օպերա էս թազը լուսավորությունը այդ գույն վառեին ջոգիր։ Հավայի բան տա Instagram-ի համար ընդամենը։ Հա, Սա շատ վիրտուալ է Միանշանակ։ Ահավորություն է։ Ես իրականում կուզենամ մինչև վերջ չիմանալ։ Ես էլ։ Ես էլ տենց կուզենամ։ Եկեք ցելը անենք։ Եկեք ցելը անենք, դենենք ովին ջամերը։ Ուրեմն 4-ով երեխա ենք ունենում մեր Պատրոնի առաջին հետևոց։ Ես կարծում եմ, որ իրոք էդի չափը անցել է ահավոր։ Մարդիկ եկան հասան մի հատ էտապի, որ նորություն մտավ երկիր, այդ գենդեր փարթին դրսից մտավ, ու էլի այդ սխալ զարգացումը սխալ ձևով ստեղ գնաց, ու տենց սա Քաղաք մեջ է։ քաղաք մեջ եղավ, իհարկե համամիտ եմ քո։ Հենց մեր թայերն են ջոգի, որ տրվել են այդ գենդեր փարթիներին։ Տրվել են դրա համար գենդեր փարթի ունեն, էլի։ Դե հիմա դասն։ Արա դասարանցի քիչ եք խոսում, ջոգի, խոսքի ելինայք ուր ենք հասել, ինչ տարիքի ենք։ Էլ հարցին նայ, ոնց որ հոպար ես ելնի։ Ոնց որ պազիկի շոֆեր ելնեմ, որ գալիս է խոսքի։ Այն քո պազիկը չէ՞։ Բա ոնց։ Այն որ քեֆերի վաղ դեթում էինք բան հանքաբան խոսքի տենց խորոված էր անում։ Հա, դասարանի քեֆերը, ճիշտ է։ Դասարանի քեֆերը։ Էքսկուրսիաները հիշում եք։ Այն որ սաղ ծնող կոմիտենում մամաներ էին կամ տենց ինչ-որ ոչ գնալիք էին, խորոված անող չկար, ավտոբուսի շոֆերն էր խորոված անում։ Սենց պպզազման խորոված էր անում, քամակը բաց։ Խորոված անելու տեղը բաց։ Բայց ես հիմա կուզեի մի հատ այ տենց էքսկուրսիա ելնեի տուպը։ Թեկուզ էս տարիքում։ Չէ, իրականում քիչ վերացական ընդունի այդ պահը, էլի կապ չունի ինչ դասարանցի։ Զուտ տենց տենց vibe, էլի vibe, Չոր դասարանցի։ Մենք չանենք խորովածը, տես մեկը Ա, դե որ երեխեք հետ կմնենք, եթե ենք չուզո պատմել։ Արա, բայ պազիկի մեջի բուլկիները։ Երբե պեդոֆիլիայի հոտ է։ Դե պազիկի մեջի բուլկիները, բան։ Այն որ ծամոն էինք, ծամոն կպցնում էինք պազիկից։ Դուք էիք կպցնում, արա։ Յախքարա։ Այն որ միշտ այդ հենց այդ բուն քեֆից առաջ ինչ որ տենց եկեղեցի, ինչ որ տենց տեղ էինք, չէ, եթում։ Այդ որ կայնում էին միշտ խաչապուրի էին ուտում այդ ավտոբուսի Հա, բայց իմ համար մենակ մեկը ամենախնդարուն այդ շոֆերի խորոված անելն էր, որ ոռը կեսը բացվում էր, սենց արա մենք ռեալ պատմություն ալի, մի անգամ ռեալ կոպեկ էինք գցում մեր, սենց հեռվից կայնած, ով կընկնի, ով Կաուչուկ էր տալի, չէ, սենց Բերլինից կաուչուկ էր։ Կոպեկ գցում էին, Սենց սենց գցում ես, ֆրստում ես, տակից բան ա հելնում։ Կոպեկ Լավ, գցում ես, խմատայքը չեք խաղա։ Ջոյսթիկը բռնում ես, ապեն դե երկու թիվ ա գնում, տես խաղցնում ես, փափուկ արջուկ ա տալի։ Դպրոցի էքսկուրսիաները, այդ քեֆերը շատ բաց էր, որ մի քանի դասատու գալիս էին։ Որ դասատուն էին, տենում էր ոչ դասատու վիճակով, հետո Պատիվ, Վիլյուրից։ Հետո Վիլյուրից լավն էր։ Ամենակարևորն էր, որ տենում էին հաց ուտելուց։ Հետո եկող դասանով բացվում էի դասատուի։ Բայց հիմա տենակ տենց, հա։ Հիմիկ վրա էս երեխեքի ստուդենտ տենակ նույն ձև, հա, Այս թվում է Zoom-ով ա ապա։ Արա, ու գիտեք ինչ, չգիտեմ, ձեր մոտ ոնց, իմ մոտ այդ դասարանի քեֆերից հետո այդ դասատուն ոնց որ սենց գրուբը գավրը չուրի տերել։ Ինքը էլ են բանը չէր ջոգիր, են վատ Բան էր, դասատուն չէր, արդեն սենց Գծերից իր ընկնում էր։ գծերից ընկնում էր ջոգիր, սենց դառնում էր, Դե եթե ընկնում Ճուճս էր դառնում։ Ջան ջիգար էր սկսում իրար Եթե ընկնում Միսս էր։ Օրինակ մենք դասատուն ունեինք, որ չէր ընկնում։ Դες գալիս էր, ցած թարախին մնա այսպես նստում էր։ Չէ, արա, ես գնում ինչքան вообще գնացել գլդուխ եմ։ էի տանում։ Նատուրի տենց է իմը, լուրջ այսօրվա պես հիշում եմ, որ դասախոսի հետ դասատուի հետ գնացել ենք խոսքի ինչ-որ տենց վազվզոցի բան, ինքը մեր մասին հոգ ա տարել այդ պայմաններում։ Դրանից հետո դպրոցում այդպես չի եղել, ոչ ինքն ա մեր հետ եղել տենց, ոչ էլ մենք ենք իր Հա, դա հանդեպ շատ առաջ արվեստ է, բաներ։ Էդի բան է, էլի, ոնց որ հիմա որ գործ տեղերը անում են տենց կորպորատիվ team building բան, այդ ice breaking-ի թեման է, էլի։ Ես team building-ի եմ եղել, առաջին team building-ները իմ աշխատավայրում, հիմա չասեմ։ Building-ը կուսությունից զրկվեց։ Արա, ես իմ բառերը ասում։ Նորմալ team building է, էլի, ոչ նորմալ եղել եմ լիքը։ Նորմալ կամպանիայում, նորմալ team building-ի ու ահավոր լավ անցավ։ Որ Ձկանոցում ամեն տարի եղել է, կուզեմ էլի, գալ։ խոսքի բան տենց։ Եկան մեր team building-ն Մեծ ասենց առավ։ շատ շատ կայֆ անցնում։ Ուսկի մեր համընդհանուր team building-ը որ ունեցել ենք։ Որովհետև տենում ես խոսքի բան, մարդկանց ոչ չորս Ոչ պատի մեջ պաշտոնական, ես հա, հա, եթե երեկ մեյլով Ազատ մեկի շփման ես։ նկատողություն էր տալի, այսօր հետո տժում ես բան։ Հա, տարբեր իրավիճակում ես տենում, էլի, այդ մարդուն։ Հա, ու սաղին ասում ես տարբեր ոդկասթը նայ։